Ես 25 տարի աշխատել եմ գիշատիչների բաժնի մասնագետ եւ բաժնի ղեկավար։ Դուք ինչ բողոքներ ունեք։ Ինչ բողոքներ ունեմ։ Այդ բոլոր բողոքները արդեն ձեզ ներկայացրել են։ Հենց այդ բողոքները, որ կենթանիները անկում են ապրում եւ շատերը վնորոշում են ինձ, որ կենթանին ծնվում է, պետք է նույնիսկ մահ ունենա։ Վերջի դեպքը ես ասեմ Բենգալյան Վագարը, որ ընդամենը 11 տարեկան էր ընդամենը տվյալ Վագարը եւ նրա միջին հասակներ, նա չէր կարող երկարատև հիվանդ լիներ, նա հիվանդ է, չէր երկարատև, առողջ կենթանի էր։ Որոշեցին, որ պետք է այդ կենթանին սատկի եւ նա սատկացրեց այդ կենթանուն։ Ես չեմ վախենա այդ բարերից եւ դա կարտահայտեմ, որտեղ ես ասում եմ 25 տարի իմ փորձը թույլ է տալիս ինձ այդ բանը ասել։ Այն դեպքում, որ սա ընդհանրապես սխալ կենթանու պահելն է, մասնագիտական ոչ մի գիծ չեն իրանք ներկայացնում, կենթանուն պահում են, ոնց ասեմ, չոր կերով, սառացրած մսով, իսկ ատվազգին սառացնած միստալ, դա ահավոր սխալ է, առաջնահերթ բորբոքվում է նրա գեղձերը։ Ինչու է այդպես անում, դե մենք մտածում ենք, որ ինքը կամաց-կամաց, այսպես ասած, վերացնում է կենթանին, ինչ-որ նպատակներ ունի այս այգու տարածքի հետ։ Այգու տարածքի հետ ինքը նպատակներ ունի, քաղաքի կենտրոնում ընդդեր վայր չավաղել, որ վաղը մի այսօր ինքը կարող է սեփականացնել նույնիսկ այս այգին։ Նախ կինում ասում եք 25 տարի այստեղ աշխատել եք, նման դեպքեր եղա՞ն։ Ոչ, նման դեպքեր չի եղել։ Այսինքն դա միայն վերջին տարիներ։ Իհարկե եղել են անկումներ կենթանիների, երբեք այսպես բան չի եղել։ Եղել են իհարկե անկումներ, դա եղել է ծերության հետ կապված, կենթանու համենայն դեպս այս քանակի այսպես massական են, որ ասում են կներեք վրա-վրա կենթանի սատկել, այսպես բան չի եղել։ Բայց երբ որ եկավ կենթանաբուժը, Մոսկվայի գլխավոր բժիշկը կենթանաբանական այգու, նա օֆիցիալ հայտարարեց, որ 2 էկ վագրերը 100%-անոց առողջ են։ Գալիս է 5 օր հետո Անգլիայից, չգիտենք ինքով է։ Ներկայացնում են որպես Անգլիայի բժիշկ, ոչ մեկ չգիտի իրանք իրականում ովքեր են։ Հայտարարում են, որ 3-րդ վագրի բերանի խորոճումը նույնպես կա քաղցկե։ Դա զուգատիպությունը։ Ուրեն վագրի մորթիները։ Ինչ հետաքրքիր է։ Դիակները ոչնչանում են։ Այդպես արագ ինչպես են քաղցկեղը որոշում։ Հասարակ բան, բոլորս գիտենք, եթե բիոպսիա են անում, խոսքի օրինակ, որ ես համոզված եմ, ստեղ չի արվել, ամենակիչը 10 օր ժամանակը պետք որ պատասխանը տան։ Ոչ թե մի ժամ հետո ասում են քաղցկեղը։ Մի ժամ հետո չենք վիրահատության ընթացքում հանել այն 4-ից մսի կտոր հեռացրել են։ Ցուցատալը ասում է կանսեր է սա։ Դա լուրջ չի, հասկանում եք։ Դուք հիմա այլ աշխատանք ունեք։ Այո, ես ունեմ, ինքը տարի։ Ես թոշակառու եմ, ես չեմ աշխատում։ Ինձ որ խնդրեն են, ես չեմ վերադառնա այգի, շատերին թվում այն, որ իրանք են ասում աբիժինիկներ, ոչ։ Վերադառնամ, ում պահեմ ստեղ ես, ուրա կենթանի։ Նավոր կենթանիների ոչնչացումը։ Սա ուրիշեր չի կարելի անվանել։ Սրա տակ թակարա լինի մի քանի հանգամանքներ, ես չեմ կարող ասել, ես ուղղակի վարկածներ կարող եմ առաջ բերել։ Այգին եթե սննկանանք, այգին կարելի է վերցնել վարձով։ Մեր պետությունը այդ փողերը չունի, որ սա նորից վերականգնվի, այդքան կենթանի գնելու փող մենք չունենք։ Այ կարող է հիմնադրամը կարա բերի կենթաններ տա վարձով։ Դա սա եկամուտի աղբյուրներ է, սա ամեն ինչը նպատակասլաց արվում է։